Պեկինի 24-րդ ձմեռային օլիմպիական խաղերում Գեղասահքի թիմային չեմպիոնի կոչումը նվաճած Ռուսաստանի հավաքականի ներկայացուցիչներից մեկը կասկածվում է դոպինգ օգտագործելու մեջ։ Դոպինգ թեստը արվել է խաղերի մեկնելուց առաջ։ Թիմային մրցաշարի արդյունքները կարող են վերանայվել Ռուսաստանի հավաքականը որակազրկվել։ Այս մրցաձևի պարգևատրության արարողությունը դեռ չի անցկացվել, թեև նախատեսված էր փետրվարի 8-ին։ Միջազգային օլիմպիական կոմիտեի ներկայացուցիչ Մարկ Ադամսը հայտարարել է, որ պարգևատրման արարողության հետաձգման պատճառը մարզաձևի միջազգային ֆեդերացիայի իրավաբանական խորհրդատվություն ստանալու անհրաժեշտությունն է։ Ռուսաստանի գեղասահորդներից Կամիլա Վալիևան, Մարկ Կոնդրատյուկը և սպորտային զույգ Անաստասիա Միշինան ու Ալեքսանդր Գալյամովը փետրվարի 9-ին բաց են թողել պաշտոնական մարզումը։ Հիշեցնենք, որ թիմային մրցաշարի փոխ-չեմպիոն է դարձել ԱՄՆ-ի հավաքականը, բրոնզե մեդալներ նվաճել են ճապոնացիները։ Իտալիայի գավաթի խաղարկության քառորդ եզրափակիչում չեմպիոն Միլանի Ինտերը տանը մրցեց Ռոմայի հետ եւ հաղթանակ տարավ 2-0 հաշվով։ Արդեն երկրորդ րոպեին իր նախկին թիմի դարպասը գրավեց Ինտերի բոսնիացի հարձակվող Էդին Ջեկոն։ Իտալացի Սիմոնե Ինզագի գլխավորած թիմի առավելությունը 68-րդ րոպեին կրկնապատկեց Չիլիացի հարձակվող Ալեքսիս Սանչեսը։ Հայաստանի հավաքականի կիսապաշտպան Հենրիկ Մխիթարյանը մայրաքաղաքային թիմի մեկնարկային կազմում էր եւ անցկացրեց ամբողջ հանդիպումը։ Ինտերը դուրս եկավ կիսաեզրափակիչ եւ կմրցի Միլան դիմակայության հաղթողի հետ։ Ռոմայի պորտուգալացի գլխավոր մարզիչ Ժոզե Մորինյոն մեկնաբանել է Միլանի Ինտերից կրած 0-2 հաշվով պարտությունը Իտալիայի գավաթի խաղարկության քառորդ եզրափակիչում։ Ռոման դուրս մնաց պայքարից։ Շատ ուժեղ անցկացրինք խաղը վատ գործելով միայն առաջին 5 րոպեին։ Միլանը ինքը եկել բացառապես հաղթանակի հետևից, այլ ծրագրեր ես չունեի։ Վտանգավոր պահեր շատ ստեղծեցին, քանի որ Ինտերն ունի հրաշալի պաշտպաններ, բայց ընդհանուր առմամբ ամեն ինչ լավ է։ Մեր խաղից շատ դժգոհ չեմ։ Ունեցանք 2 իրական գոլային պահ, չկարողացան գրավել մրցակցի դարպասը, բայց ֆուտբոլի որակից գոհ եմ։ Այո, Ինտերը միշտ իմ սրտում է, Սանսիրուն իմ տունն է, բայց Ռոման էլ իմ տունն է, ես սիրում եմ Ռոման, ասել է Մորինյոն։ 59-ամյա մասնագետը Ինտերը գլխավոր որել է 2008-ից 2010-ին, դառնալով Իտալիայի կրկնակի չեմպիոն, գավաթակիր, սուպեր գավաթակիր և չեմպիոնների լիգայի գավաթակիր։ Գերմանիայի չեմպիոն Մյունխենի Բավարիայի 33-ամյա լե հարձակվող Ռոբերտ Լևանդովսկին ցանկանում է ամռանը տեղափոխվել Մադրիդի Ռեալ։ Լևանդովսկին իր գործակալներին խնդրել է ամռանը կազմակերպել իր տեղափոխությունն արքայական ակում։ Նա դեմ չի լինի կարիերան ավարտել Ռեալում։ Լևանդովսկին 2014-ին Դորտմունդի Բորուսիայից է ազատ գործակալի կարգավիճակում տեղափոխվել Բավարիա, որի հետ պայմանագիրը նախատեսված է մինչև 2023 թվականի հունիս։ Լևանդովսկու տրանսֆերային արժեքը այժմ գնահատվում է 50 միլիոն եվրո։ Գերմանիայի ընթացիկ առաջնությունում Լևանդովսկին մասնակցել է 21 հանդիպման, խփել 24 գոլ, կատարել 1 գոլային փոխանցում։ Անգլիայի առաջնության 24-րդ տուրում Մանչեստեր Յունայթեդը մրցակցի խաղադաշտում հանդիպեց հետնապահ Բարնլիի հետ։ Գերմանացի Ռալֆ Ռանգնիկի գլխավորած թիմը բավարարվեց ոչ ոքի արդյունքով 1-1։ Մանչեստեր Յունայթեդն առաջինը հասավ հաջողության։ 18-րդ րոպեին անգլիացի պաշտպան Լյուկ Շոուի փոխանցումից հետո աչքի ընկավ ֆրանսիացի կիսապաշտպան Պոլ Պոգբան, որը Պրեմիեր լիգայի ընթացիկ առաջնությունում առաջին անգամ դարձավ գոլի հեղինակ։ Դաշտի տերերը հավասարությունը վերականգնեցին անգլիացի հարձակվող Ջեյ Ռոդրիգեսի գոլի շնորհիվ։ Մանչեստրյան թիմի պորտուգալացի հարձակվող Կրիստիանո Ռոնալդոն պահեստայինների թվում էր և 68-րդ րոպեին փոխարինեց ուրուգվայցի հարձակվող Էդիսոն Կավանիին։ Մանչեստեր Յունայթեդը 39 միավորով 5-րդն է և 1 միավորով է հետ 4-րդ տեղում ընթացող Վեսթ Հեմից։ Բարնլին 14 միավորով եզրափակում է մրցաշարային աղյուսակը։